Ողջույն բոլորին։ Սկսենք 7-րդ տեքստի ուսումնասիրությունը։ The Grand Canyon along Narrow Gorge in Arizona is rich in geological history. Grand Canyon-ը կարող ենք թարգմանել որպես մեծ ձոր։ Այսպիսով, մեծ ձորը երկար, նեղ, կիրճ Արիզոնայում հարուստ է իր երկրաբանական պատմությամբ։ Its record of past plant and animal life also makes it an exciting and invaluable object of study for biologists. Դրա գրառումը անցյալի, բուսական և կենդանական կյանքի մասին նույնպես դարձնում է այն հուզիչ և անգնահատելի ուսումնասիրության օբյեկտ կենսաբանների համար։ Using samples from the 217 miles of the canyon's walls, scientists analyze the building materials that form the Earth's surface and study the natural processes which have affected the canyon over its 4 billion year history. Մի փոքր երկար և դժվար նախադասություններ, փորձենք մաս առ մաս վերլուծել։ Նախ, sample նշանակում է նմուշ։ Using samples from the 217 miles of the canyon's walls, այսինքն օգտագործելով 217 միլ երկարությամբ ձորի պատերի նմուշները, scientists analyze the building materials, գիտնականները վերլուծում են շինության նյութերը that form the Earth's surface, որ ձևավորում են երկրի մակերևույթը, surface նշանակում է մակերևույթ, and study the natural processes which have affected the canyon և ուսումնասիրում են բնական գործընթացները, որոնք ազդել են ձորի վրա over its 4 billion year history, իր 4 բիլիոն տարի պատմության վրա։ These processes include the eruption of volcanoes, which were active as recently as 1,000 years ago, and gradual decomposition by erosion. Նախ անծանոթ բառերը վերլուծենք։ Eruption նշանակում է ժայթքում, volcanoes դե նշանակում է հրաբուխներ, gradual աստիճանական, decomposition քայքայում և erosion էրոզիա։ Այս գործընթացները ներառում են հրաբուխների ժայթքումը, որոնք ակտիվ էին այնքան վաղուց կամ այնքան վերջերս, որքան 1000 տարի առաջ, և աստիճանական քայքայումը էրոզիայի կողմից։ Scientists also study a great variety of fossils that can be found in the canyon. Fossil նշանակում է բրածո, հանածո, այսինքն գիտնականները նույնպես ուսումնասիրում են բրածոների մեծ բազմազանությունը, որ կարող է գտնվել ձորում։ These imprints of past forms of life are preserved in rock. Տեսեք, ուրեմն երկու տեղ սեռական հոլով ունենք, նախ imprints of past forms և past forms of life, այսինքն կյանքի անցյալի ձևերի այս տվյալները, imprints նշանակում է տվյալներ, նորից, կյանքի անցյալի ձևերի այս տվյալները պահված են քարում, preserved նշանակում է պահված, պահպանված, իսկ rock կարող ենք որպես ժայռ, որպես քար թարգմանել։ Ժայռում ասենք։ The lower levels of canyon rock contain fossils of seashells and primitive algae, while the upper levels contain fossils of such creatures as dinosaurs and other prehistoric land animals. Նախ անծանոթ բառերը seashell ծովային կեղև, algae ջրի մուր, creature արարած, dinosaur դինոզավր, prehistoric նախապատմական։ Հիմա փորձենք մաս առ մաս վերլուծել։ The lower levels of canyon rock contain fossils of seashells and primitive algae, այսինքն ձորի քարի, որպես քար էլ կարող ենք թարգմանել, քար, ժայռ, ձորի քարի ներքևի, ավելի ներքևի մակարդակները պարունակում են
ծովային կեղևների և պարզունակ ջրիմուռների հանածոներ, while the upper levels, այն ժամանակ երբ ավելի վերևի մակարդակները contain fossils of such creatures as dinosaurs and other prehistoric land animals. Այն ժամանակ երբ ավելի բարձր մակարդակները պարունակում են այնպիսի արարածների հանածոներ, ինչպիսիք են դինոզավրերը և այլ նախապատմական աշխարհի կենդանիներ. All of these discoveries provide scientists with information both on the Earth's history in general and on the area around the Grand Canyon in particular. Այսպիսով, այս բոլոր բացահայտումները ապահովում են գիտնականներին ինֆորմացիայով, ուրեմն in general նշանակում է ընդհանուր առմամբ, այսինքն թե երկրի պատմության մասին ընդհանուր առմամբ և թե area around the Grand Canyon in particular, այսինքն մասնավորապես, և թե մասնավորապես մեծ ձորի շրջակայքում պատմության մասին. Բարդ տեքստեր համաձայն եմ, բայց ինֆորմատիվ էր շատ. Կարևորը հիշեք, բառերը սովորեք. Հիմա հարցերին անցանք. The Grand Canyon is of particular interest as. Այսինքն, մեծ ձորը հատուկ ուշադրության է արժանացել, որովհետև its walls can be used as building materials in construction. Դրա պատերը կարող են օգտագործվել որպես շինարարական նյութեր շինարարության մեջ. Construction նշանակում է շինարարություն. It contains a wealth of information in its walls. Այն պարունակում է հարուստ տեղեկատվություն իր պատերում. Modern plant and animal life there is varied and exciting. Ժամանակակից բուսական և կենդանական կյանքը այնտեղ բազմազան և հուզիչ է. There is great potential mineral wealth in the canyon. Այսինքն, կա հսկայական պոտենցիալ հանրային հարստություն ձորում. Իհարկե, ճիշտ պատասխանը B-ն է. It contains a wealth of information in its walls. Ամբողջ տեքստը նորից չվերընթերցենք, արդեն պարզ է, որ իմաստը այն էր, որ այն իր մեջ ներառում է հարուստ տեղեկատվություն. Երկրորդ հարցը. The word its in line 2 refers to. Its դերանվան մասին է հարցը, պետք է հասկանանք, թե այն ինչին է վերաբերում. The Grand Canyon, մեծ ձորին, Arizona, Արիզոնային, Animal Life, կենդանական կյանքին և Object of Study, ուսումնասիրության օբյեկտին. Գտնենք. Սկզբից կարդանք. The Grand Canyon, a long narrow gorge in Arizona, is rich in geological history. Its record of past plant. Its record. Այսինքն տեսեք, առաջին նախադասությունը խոսում է Grand Canyon-ի մեծ ձորի մասին և երկրորդը դրա գրառումը. Դրան այս դեպքում բնականաբար վերաբերում է Grand Canyon-ին, այսինքն ճիշտ պատասխանը A-ն է. Հաջորդ հարցը. According to the text, the Grand Canyon is of special importance to geologists because ըստ տեքստի մեծ ձորը հատուկ կարևորություն ունի երկրաբանների համար, որովհետև It reveals much of the Earth's past, այն բացահայտում է երկրի անցյալի մեծ մասը. It's longer and deeper than any other canyon, այն ավելի երկար և ավելի խորն է, քան ցանկացած ուրիշ ձոր. It has suffered little destruction over the years. Destruction նշանակում է կործանում, այսինքն այն տանջվել է մի փոքր կործանումից տարիների ընթացքում. Եվ it's completely dry all year long.
այն ամբողջությամբ չոր է ամբողջ տարվա ընթացքում։ Ճիշտ պատասխանը իհարկե կրկին A-ն է, it reveals much of the Earth's past։ Այն բացահայտում է երկրի անցյալի մասին մեծ մասը։ The oldest parts of the canyon date back years։ Պետք է գտնենք, թե ձորի ամենահին հատվածները քանի տարվա վաղեմություն ունեն։ Իհարկե հիշում եք, որ 4 բիլիոններ ճիշտ է։ Խնդրեմ։ 6-րդ տողի վերջից կարող ենք կարդալ։ The canyon over its 4 billion year history։ Այսինքն պետք է գտնենք այստեղից 4 միլիարդը, որը D-ն է։ Խնդրեմ, եւ վերջին հարցը, scientists can learn about previous life in the area by studying։ Գիտնականները կարող են ուսումնասիրություն կատարել, սովորել չասենք, ուսումնասիրություն կատարել անցյալ կյանքի մասին տարածքում ուսումնասիրելով։ Current animal life, ընթացիկ կենդանական կյանքը, imprints in rocks, ժայռերում արկա տվյալները, feeding habits of dinosaurs, դինոզավրերի կերակրման սովորությունները, construction materials, շինարարական նյութերը։ Իհարկե B-ն է ճիշտ պատասխանը, imprints in rocks։ Խնդրեմ անգամ նման նախադասություն էլ կար այստեղ։ These 10-րդ տողից։ These imprints of past forms of life are preserved in rock, այսինքն տվյալները պահված են ժայռում։ Դե ինչ այսօրվա համար այսքանը։